Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է ապրիլի 23-ի համար, օրը չորեքշաբթի է իհարկե եւ տեսենք մեզ բոլորիս ինչ է սպասվում։ Սովորաբար խորհուրդ կտամ բոլոր տեսակի էմոցիաները, լաց, ուրախություն եւ այլն նայել, լսել միայն ձեր լուսնային նշանով, որովհետեւ դա է միայն ճիշտը լինելու ձեր էմոցիաների հետ կապված։ Դե հնարավոր է ձեր ամսվա նշանով է լինի, բայց ավելի շատ կարևորը դա հենց ձեր լուսնային նշանով է միայն։ Այսքանը գնայենք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին ապրիլի 23-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը մի փոքր տհաճություն կա, մնացածը արդեն լավ է։ Հաջողություն ունեք պետական հիմնարկության հետ կապված հարցերում, կլինի հիվանդանոց, ուսման կենտրոն, թե որևիցե բանկ եւ այլն, դատական գործեր, ուրախ կլինեք, տրամադրությունը բարձր կլինի, ինչ որ հարցեր կլուծվեն, կավարտվեն ձեզ մոտ։ Նաեւ ոմանք կարող են հանդիպել պետական աշխատողի, ոմանք կարող են այդ օրը շատ աշխատանք ունենալ, պատվերներ ունենալ, գնալ հարցազրույցի այդ օրը նաեւ բիզնեսի հետ կապված կարող է այստեղ շատ լավ հաջողություն ունեք։ Օրվա ընթացքում հեռախոսազանգ կունենաք կամ դուք կարող եք զանգահարել ինչ-որ մեկին, նաեւ ոչ բժշկական կենտրոն կարող եք զանգահարել, նաեւ ուշադրություն դարձրեք իհարկե ձեր առողջությանը եւ պետական գործնական հանդիպում կամ գործնական խոսակցություն ունեք, այսպես թե այնպես ինչ որ պահեր են, որոնք որ կապված են գործերի աշխատանքի հետ այդ օրը, որում որ հաջողություն կունենաք եւ ինչ որ բաներ կավարտեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին ապրիլի 23-ին։
Հարգելի ցուլեր, այդ օրը հանդիպում շփում ձեր ընկերոջ հետ, որը ձեզ համար շատ հավատարիմ մտերիմ անձնավորություն է։ Ինչ-որ բան է ձեզ տխրեցնում, կարող է կապված է նրա հետ, որ ամեն ամիս ինչ-որ բաներ են լինում եւ դուք եւս տխրում եք, որովհետեւ այդ ամիս եւս եղավ դա, կամ պետք է վճարեք կամ եւ այլն, դրա համար տխրում եք, որ էլի եկավ այդ օրը։ Ոմանք կունենան սիրային ժամադրություն, ոմանք նաև կունենան հանդիպում ինչ-որ մարդկանց հետ պայմանավորվածություն եւ այն գործերը, որոնք չէին մնացել, կարող այդ պայմանավորվածության հիմքում անեք ավարտեք։ Իրար հետ ոնց որ այն ինչ որ կարող է այնպեսի մի գործ է, որը որ կապված է այս պայմանավորվածության հետ։ Այսքանը կամ ձեր սիրելին կարող է ձեզ օգնել նաև այդ գործերը ավարտել, որը ավարտված չէ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին ապրիլի 23-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ եւ հարազատ ոճը մարդու հետ։ Եվ հնարավոր է ինչ-որ մեկի հետ գումարի մասին եք խոսում, պայմանավորվում, արժեքի մասին եք խոսում եւ հետո նա վճարում է ձեզ դա։ Գումար է փոխանցում։ Եվ հնարավոր է, որ գումար եք ստանում եւ ծախսում։ Օրվա ընթացքում որևիցե հույսեր են ձեր մոտ արթնանում, կարող այդ գումարը, որ ստանում եք, դա է ձեզ հույս տալիս, որ ինչ-որ գործեր կանեք, կավարտեք, կվերջացնեք։ Եվ հուզվում եք, տխրում եք, հիասթափություն, ինչ որ բանից է սա, չեմ կարող հստակ ասել։ Միգուցե հույսն է, չեմ կարող հստակ ասել։ Կամ գումարը ուշադիր եղեք։ Ուղղակի գումարից ուշադիր եղեք, որպեսզի վերջերս գումարը չկորցնեք։ Միայն դա, լավ ուշադիր եղեք։ Ոմանք նաև կարող են նվեր գնել, նվեր ստանալ, կամ դա կարող է լինել որևէ քաղցրավենիքի տեսքով։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին ապրիլի 23-ին։
Հարգելի խեցգետիններ, այդ օրը խոսակցություններ կան, բամբասանքներ կան, որոնք որ կարող են ձեզ ցավեցնել, ձեր մասին են խոսելու կամ ձեր շրջապատում մեկ ուրիշի մասին են խոսելու, որ դուք էլի ճանաչում եք եւ դա եւս ձեզ ցավ է տալիս։ Հեռախոսազանգ կունենաք կամ սա կարող է լինել ոչ մի բան է ձեզ երջանկացնում, ոչ իրադարձություն եւ այդ երջանկության հետ ոնց որ զանգում եք ինչ որ մեկի հետ կիսվելու կամ հակառակը կարող է հեռախոսազանգ է գալիս եւ դա է ձեզ երջանկացնում այնտեղից ով որ ձեզ զանգը արել է իր ձայնն է ձեզ երջանկացնում երեխաների հետ կապված որոշ իրադարձություններ կան նավը ծնունդ կնունք հնարավոր է նաեւ ծննդաբերություն Այստեղ երջանկության արդյունքներ են կարծես թե, որովհետև ես չեմ տեսնում ուրիշ բան։ Եթե արտասվեք, հուզվեք, դա կարող է լինել ուղղակի այդ օցերից, ուրիշ ոչինչ։ Ոմանք նաև քնելուց առաջ կարող եք ոչ հանկարծակի լուր լսել։ Կամ հանկարծակի լուր լսեք ինչ-որ մեկը, որ պարկած է։ Հանկարծակի լուր լսեք, որ ինչ-որ մեկը ինտիմ հարաբերություններ ունեցել, չգիտեմ ում հետ, հա։ Նման ոչ մի բան կարող եք իմանալ երեկոյան, գիշերը արդեն։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք առույցների։ Ինչ է սպասվում առույցներին ապրիլի 23-ին։ Հարգելի առույցներ, այդ օրը ոչ մի բան ձեզ կուրախացնի, ձեր տրամադրությունը կբարձրացնի, գործնական հանդիպում ունեք, գործնական խոսակցություն որևիցե մարդկանց հետ կամ մարդու հետ հստակ, պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, կարող է լինել ուսման կենտրոն, կարող է լինել բժշկական կենտրոն, բանկ եւ այլն դատական գործընթացներ։ Ինչ որ բան եք ձեր ձեռքից բաց թողնելու այդ օրը կամ կա ինչ որ ծակող գործ, որով որ պետք է զբաղվեք ինչ որ մի գործ է, որը որ ասում է թթվել է ձեզ վրա եւ կարող է դա պետք է անեք ավարտեք։ Օրը ձեր ձեռքում է շատ բան ձեզ այնց է կախված, թե ինչպես կանեք, ինչը կանեք, ինչպես կավարտեք օրը։ Ժամը ձեզ համար շատ կարեւոր է, այնպես է որ չուշանաք։ Ոմանք նաեւ կարող են սիրահարվել, ոմանք նաեւ կարող են սիրախոստովանություն ստանալ, լսել, անել իրենք Նաև ձեզ սիրված կարող եք զգալ, որ ինչ-որ բաներ է ձեզ մոտ լավ ստացվում, ինչ-որ մի բաներ է ձեզ համար լավ այդ օրը։ Կամ հանդիպում եք ձեզ սիրելի մարդուն, կամ այդպես ինչ-որ մեկին ում հանդեպ անտարբեր չեք, տեսնում եք իրեն եւ ուրախանում եք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնայինք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին ապրիլի 23-ին։ Հարգելի կույսեր, այդ օրը հանդիպում ունեք ոչ մարդու հետ եւ կարող եք նվեր ստանալ։ Ծաղիկներ, քաղցրավենիք, դուք կարող եք տալ իրեն։ Ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, օրը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված, ինչ կանեք, ինչպես կանեք։ Ժամը կարևոր է, որովհետեւ այնտեղ կարծես թե ժամով երևի պետք է հանդիպեք, պայմանավորվածությունը հստակ ժամի։ Եվ որ ցա հարցում հաղթանակած դուրս կգաք ձեզ ինչ-որ բան լավ կավարտվի, ինչ-որ մի բան ձեր օգտին կավարտվի այդ օրը, որից է նորություն նաև կարող եք լսել։ Դե ընդհանրապես դա լավ նորություն է։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին ապրիլի 23-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը ժամը ձեզ համար շատ կարևոր է, ուշադրություն դարձրեք ժամին, որպեսզի չուշանաք ինչ-որ միտեղից։ Գումար նաև կարող եք ստանալ, կարող սպասում եք ինչ-որ տեղ եւ որպեսզի գումար ստանաք։ Տան հետ կապված ինչ-որ հարցեր են, որոնք որ կարող են ձեզ կամ հիասթափեցնել կամ տխրեցնել նաև, կամ առիթն է դա, առիթ է, որը մի քիչ դժվարությամբ եք կարողանում նշել կամ չեք կարողանում գնալ այդ առիթին, տխրում եք։ Ինչ-որ մի բան է, մի խոսքով որ տխրեցնում է։ Նաև հյուրեր կընդունեք, դուք հյուր կգնաք, ինչ-որ գործ է դժվար, որը որ պետք է անեք այդ օրը ավարտեք, գալ ձեր կյանք, որպեսզի դուք այն անեք եւ ավարտեք։ Կարող են դա է տան հետ է կապված դա։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնայինք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին ապրիլի 23-ին։ Հարգելի կարիճներ, այդ օրը սեղանի շուրջ եք նստելու, հանդիպում ունեք ինչ-որ մարդկանց հետ եւ սեղանի շուրջ կնստաք, բարույցե սուտ է բացահայտվելու կամ սեղանի շուրջ նստած ժամանակ կամ դրանից հետո։ Եվ օրը ձեր ձեռքում է, թե ինչպես կընդունեք այդ սուտը, ինչպես կարձագանքեք, այդ ամենը միայն ձեզանից է կախված լինելու։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին ապրիլի 23-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, նավրեն նաև գնում եք նման կենտրոն, ոչ հարց ձեզ կերջանկացնի, կուրախացնի ձեզ, երեխաների հետ կապված ոչ իրադարձություններ ունեք, նավը ծնդաբեություն, հղիություն, հնարավոր է նաև ինչ-որ մի բան է, որ երեխաներով պետք է զբաղվեք այդ օրը, ոմանք ունեն սիրային եռանկյուն հարաբերություններ, ոմանք ունեն սիրային թաքուն հարաբերություններ, որոնք որ պետք է հանդիպեք տվյալ մարդու հետ, նաև դա կարող է լինել ոչ թե թաքուն գործողություններ, կարող է ինչ-որ մեկը հղիել եւ այդ օրը բացահայտվում է։ Եվ նորություն կլսեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին ապրիլի 23-ին։
Հարգելի այցեղություններ, այդ օրը որոշ տհաճ պահեր կան, բայց դա ձեր տրամադրության վրա չի ազդում, բարձր տրամադրություն ունեք այդ օրը։ Որոշ հարցեր կանեք, կավարտեք, կլուծեք, ոմանք գումար կծախսեն, ոմանք ունեն գործնական հանդիպում կամ շփում, որտեղ կարող եք խոսել գումարի մասին, ոմանք կարող վճարում եք անում այդ հանդիպման ժամանակ, այդ խոսակցության ժամանակ, այդ ուղարկում եք գումար եւ այլն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին ապրիլի 23-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը ոմանք կարող են հրավիրվել առիթի կամ դուք կարող եք առիթ կազմակերպել, դուք հրավիրեք մարդկանց ձեր առիթին, որոշ հարցերում հաղթանակած դուրս կգաք, ինչ-որ մի բան ձեր օգտին կավարտվի, ինչ-որ բաներ էլ կտատանվեք, ծանրութեթև կանեք օրվա ընթացքում, կմտածեք, կգցեք, կբռնեք, որն է ճիշտ, որը սխալ, եւ ուշադիր եղեք այստեղ, որպեսզի չվիճեք, որովհետեւ գաղտնիք կարող է բացահայտվել եւ դա բերել նրան, որ վիճեք ինչ-որ մարդկանց հետ։ Իսկ ոմանք կարող է ուղղակի տուն են մաքրում, իրենց շրջապատը կարող են մաքրել եւ այսպես թե այնպես գաղտնիք կլսեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին ապրիլի 23-ին։ Հարգելի ձկներ, օրը որովհետեւ ինչ-որ հարցեր ունեք, որից իրադարձություններ ունեք, որոնք ձեզ մոտ կատարվում են յուրաքանչյուր ամիս։ Նաև կարող է այնպիսի մի իրադարձություն է, որը որ ավարտվում է այդ օրը,
Նաև կամ վերջին մեկ ամսվա ինչ-որ իրադարձությունը դա է ավարտվում։ Տատանվեք օրվա ընթացքում կմտածեք, ծանոթ կանեք ոչ հարցերի շուրջ եւ ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան եւ հանդիպում շփում ունեք ձեր ընկերոջ կամ ընկերուհու հետ։ Միգուցե ուզում եք հենց իրեն հանդիպել, դա է ձեր ցանկությունը, կարող ինչ-որ կարևոր գործ ունեք հետը։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։